38 ամյա Ուշա Վենսը հայտնվել է ամերիկյան հանրության ուշադրության կենտրոնում, երբ հանրապետականների համերգային համագումարի ժամանակ ներկայացրեց իր ամուսնուն Ջեյ Դի Վենսին։ «Ես Ջեյ Դին հանդիպեցի իրավաբանական դպրոցում. Հնդիկ ներգաղթյալների դուստրը Ուշա Չիլուկուրին ծնվել է Կալիֆոռնիայում և մեծացել հինդուիստական ավանդույթներով»։ I grew up in San Diego. Մեծացել եմ San Diego, միջին խավում, երկու սիրող ծնողների հետ, երկուսն էլ ներգաղթյալներ Հնդկաստանից։ Immigrants from India. Ուշա Վենսի ծնողները ակադեմիկոսներ են, ինչպես եւ նրա մորաքույրը, ով ֆիզիկայի պրոֆեսոր է Հնդկաստանում, որտեղ իդեպ հպարտանում են Ուշա Վենսի ձեռքբերումներով։ Շատ հպարտ էի զգում, որովհետեւ իմ ընտանիքում այդպիսի մեծ մտավորական է մեծացել։ Ուշա Վենսի նախկին գործատուի իրավաբանական ընկերության հրապարակած տեղեկության համաձայն Ուշան մասնակցել է ԵԼ-ի ԶԼՄ-ների ազատության ամրապնդման միտված ծրագրին, աշխատել է իրաքցի փախստականներին օգնություն ցուցաբերող նախագծում, ինչպես նաև ԱՄՆ Գերագույն դատարանի դատավորներ Ջոն Ռոբերտսի և Բրեդ Քավանոյի գրասենյակներում։ Անիտա Մեքբրայդը, ով ժամանակին եղել է առաջին տիկին Լորա Բուշի աշխատակազմի ղեկավարը, ասում է, որ մարդիկ, ովքեր ճանաչում են Ուշա Վենսին, բարձր են գնահատում։ Collegial, got along. Խելացի բոլորի հետ շփվել կարողացող եւ պարզապես աշխատասեր ու լավ մարդ։ Ուղղակի ցանկանում եք նման բաներ լսել այն մարդկանց մասին, ովքեր հանրային դեմք են։ Գիտեք, կարծում եմ, երբ որևէ մեկը սիրված է, դա ինչ որ բան է ասում նրա բնավորության մասին։ Նա հարմարվեց իմ սննդակարգին, բուսակերությանը եւ սովորեց մորս համար հնդկական կերակուրներ պատրաստել։ Նա կարող է օգնել տարբեր համայնքների հետ հարաբերությունների ժամանակ, որոնք կարող են մտածել, թե Ջեյ Դի Վենսը չի հասկանա իրենց։ Իսկ ինչ կարող է ակնկալել 3 երեխաների մայրը, երբ նա այլևս ամերիկյան հանրության ուշադրության կենտրոնում է։ Քննարկվում է նրա ցակումը, ժառանգությունը, կրթությունը, ընտրած աշխատանքները, ամեն ինչ սեղանին է դրված։ Ջեյ Դի Վենսը ասում է, որ իր կինը այնքան էլ քաղաքական անձնավորություն չէ, թեև նախընտրական արշավի մեջ մտավ ԱՄՆ փոխնախագահի հանրապետականների թեկնածուի հետ ու հրաժարվեց իր փաստաբանական գործից։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։